Ներկայացրեց պարոն Շահումազանը, որ ինչ որ նոր բաներ մեկներս փոխանցել, ոսան դուք եք դուք ձեր, ձեր համ եք ճիշտ։ Այդյան մի վայր դուք։ Պարոն Շահումազանը։ Ինչ բացացեք։ Պարոն Շահումազանը ներկայացրածը։ Որպես մամուլիստ, այն ներ ինչեր ու կարելի է պաշտոնական։ Դրան ավելացնեմ, ոչինչ չունեմ։ Ամսակյան, ինչի պայմանավորվածություն մեր չեման, ինչի չեղավայր, ինչ անդան կամպեսա մեր կրի պարտական։ Ինչի էի կավացը։ Դուք խնդիրը առաջացնում եք պատասխանողների ուղիշը։ Դուք մամուն եք ախավարդ։ Ես խնդիրը ակամայից արդեն մոտ եմ ստարել, մեջ է հսարվացի։ Ես կարծում եմ իմ տեսակետը հետևյալն է, որ այնուհանդերձ որը քաղաքականություն է, ինչի կարողանա համապատասխանի փոխադարձ համաձայնությունները դա և հրապարակա, առավելևս բազմիցս կրկնել են քաղաքական դաշտը 2-3 չի, մեկ քաղաքական դաշտը, որտեղ արվեն դերակատարները։ Ասեմ նաև հետևյալը, երբ ասում եմ, որ նրանք ովքեր խորհրդարան են եկել, երբ պիտի իրենց որոշումները կատարեն, դա մենք ապահովում ենք այդ հրամանատարության օգտագործումը։ Ես գտնում եմ, որ այդ համաձայնությունները, եթե ճիշտ ուղղվեն, ճիշտ կառուցվեն, բոլոր նրանք այդ քաղաքականությունները ովքեր որոշումները կատարեն, այդ քաղաքականությունը ազգաբնակչությանը, իրենց պիտի ինքերի ընթացքում ասում հավատարմություններով հնարավոր է լուծել։ Այդ առումով համաձայնությունները ճիշտ են։ Առավելևս կարծում եմ, որ շատ ճիշտ կլինի, որ քաղաքական կոալիցիան շարունակի իր գործունեությունը։ Ձեր կարծիքն է դա, որպես քաղաքական թիմի կարծիք, իհարկե դա նաև, որ ոչ համաձայնությունները, քննարկումները, դրանք պարտադիր են երկխոսությունների քաղաքական հաշվառման, ինչքան որ դրանք շատ լինեն և ինչքան որ արդյունավետ լինեն, այնքան երկիրը ավելի կայուն կլինի և այնքան էլ քաղաքական թիմերի երկխոսությունները ժողովրդին հնարավոր կլինի ավելի լավ ձևով իրագործել և արդյունքներն էլ մեծ կլինեն։ Սակայն նաև հետևյալը պիտի ասեմ, որ ոչ բոլոր դեպքերում են քաղաքական թիմերը առաջիկա 5 տարիների համար իրենց ռազմավարությունը ներկայացրել ընտրություններից հետո։ Հասարակական ուշադրության կենտրոնում է հանրապետական բարգավաճ ուսանողների հետագա համաձայնությունների ոլորտը։ Կարծում եմ, մենք արդեն հրապարակավ ոչ այժմ, այլ ընտրություններից առաջ է, ասել ենք այն քաղաքական ծիրը, որով պիտի ընթանա հանրապետականը, և որոշակի դիրքորոշումներ են արտահայտել։ Այս օրերում ցանկացած քաղաքական ուժ նորից մեկ անգամ նաև ներառմավարությունը և պատրաստ կլինել մասնավորապես նաև Վարգավաճ Հայաստանը արդեն ակտիվ պաշտոնական քննարկումների փուլ ունենք։ Այս տարի դեռ որևէ բարձրացված չէ, կարծում եմ մինչև առաջին նստաշրջանը որոշակի առաջընթաց ունենանք նաև այդ ուղղությամբ։ Բարսակյան, դա շնետվեց այն, որ հիմա բանակցություններին ընթանում համաձայնության կամ համաձայնագրի շուրջ կա, այդպիսի բան կոալիցիայի շուրջ է ընթանում, թե համաձայնագրի շուրջ է ընթանում։ Կարծում եմ ոչ նա է, ոչ էլ նա, ամենայն դեպս երկու կուսակցություններն են, որոշակի օրեն դիտակցում են, որ փոխանցման կայուն իրավիճակներով պիտի այս 5 տարիներում լինել, իսկ պաշտոնապես, թե ինչպիսի գործիքներով կգնան, մենք ասացի հայտարարել ենք, կարծում եմ Կարգավաճ Հայաստանները, ինչպես ասացիները կհայտարարեն, և նոր քննարկումները կլինեն, այսինքն հակում քննարկումներ չկան, ինչպես անընդհատ արվում են։ Դավիթ Զարուխյանը երկու նախագահին հանդիպել է, թե չի հանդիպել։ Ամեն դեպքում այդ հանդիպումները կարող են լինել, որովհետև երկու կուսակցությունները առաջատար կուսակցություններ են ձայների առումով, առավելևս դեռևս այսօր Դավիթ Զարուխյանը անդամ ուսանողի անդամ է,
Եվ ամեն մի մուտքը չէ, գագիկ Սարուկյանն ապաբայական, որ պիտի մամուլում տեսյականով ասաց։ Մեր քննարկումները, երբ արդեն ուրուշակի տեսումներ դիմեց, կլին են շատ բարդ, շատ թափանցիկ, և հասարակությանը տեղյակ։ Ասացին շատ ուժերի հետ է բանակային ոգեշնչման ընթանում, նկատիվ ունեիք նաև ժառանգություն, նկատիվ չէ, պատրաստ մի բան է, բայց ընդհանուր է, ասացի, որ բանակցիների մեջ բանակցիներ կա։ Մենք հայտարարում ենք, որ պատրաստ ենք բոլոր քաղաքական թիմերի հետ, ընդգրկելի հաշվառական քաղաքական թիմերի հետ, հոդարություններ, լսումներ անցկացնել, և այդ լսումների արդյունքները պիտի անպայման առաջինը ներկայացնել։ Բնականաբար Հայաստանի Հանրապետական Կուսակցությունը պատրաստ է համախմբել բոլոր քաղաքական ուժերի, բայց նաև որպես առաջնակարգ ուշադրություն և այսպես ասեմ, մեր արդյունքները դիտի հետ կուսակցություն, իր դիրքորոշումը արտահայտել։